Բարի երեկո, Ազատության շաբաթօրյա եթերում լրատվական կենտրոնն է։ Նախ Փաշինյան-Ալիև երեկվա տեսակոնֆերանսի մասին, որ նախաձեռնել էր Ֆրանսիայի նախագահը, տարեվերջի բանակցություններից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունները միմյանց մեղադրում են պայմանավորվածությունները չպահպանելու, սահմանազատումն ու ապա շրջափակումը տապալելու համար։ Երեկվա հանդիպման մասին Երևանի եւ Բաքվի հաղորդագրությունները ստեղության պաշտոնական արձանագրային են, եվրոպական դիվանագիտական աղբյուրներն են որոշ դժվագներ կախնազերծել։ Փաշինյան-Ալիև հեռահար բանակցությունների վերաբերյալ Երևանն ու Բաքուն պաշտոնական հաղորդագրություններից զատ այլ տեղեկություններ չեն հաղորդում։ Հայաստանի, Ադրբեջանի, Ֆրանսիայի առաջնորդների եւ Եվրոպական խորհրդի նախագահի միջև երեկ կայացած տեսակոնֆերանսից Ազատությանը որոշ մանրամասներ է հաղորդել Բրյուսելի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը, անանուն մնալու պայմանով։ Զրույցի ընթացքում Շարլ Միշելն ու Էմանյուել Մակրոնը վերահաստատել են իրենց լիակատար հանձնառությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լարվածության նվազման ուղված ջանքերին։ Ազատությանը հայտնել է եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյան, հավելելով. Եվրամիությունը մնում է հավատարիմ շարունակելու աշխատանքը բոլոր կողմերի հետ, կայուն, բարգավաճ ու անվտանգ հարավային Կովկաս կառուցելու ուղղությամբ։ Անդրադառնալով զրույցի բովանդակությանը, եվրոպացի դիվանագետը նշել է. Ղեկավարները հիմնվել են այն առաջընթացի վրա, որ արձանագրվել էր դեկտեմբերին Բրյուսելում կայացած հանդիպումից հետո, մասնավորապես գերիների վերջին ազատ արձակման անհետ կորածներին գտնելու շուրջ համատեղ ջանքերի, ինչպես նաև երկաթուղու առաջիկա վերագործարկման վրա։ We had very good achievements and very good discussions at that time, and it's important on all the different items to follow up today. Նշվում է, որ կողմերը քննարկել են տարբեր ոլորտներ, որտեղ Եվրամիությունը կարող է օգնություն դրամադրել։ Բրյուսելը մասնավորապես առաջարկում է աջակցություն մարդասիրական ջանքերին, բոլոր ձերբակալվածներին արագորեն ազատ արձակելու եւ անհետ կորածների ճակատագիրը պարզելու ուղղությամբ, ինչպես նաեւ օգնություն ականաձերծման աշխատանքներին, փորձագիտական խորհրդատվության, ֆինանսական աջակցության եւ հավելյալ միջոցներ ներգրավելու միջոցով։ Բացի այդ, Եվրամիությունը պատրաստակամություն է հայտում խորհրդատվական աջակցություն դրամադրել հաղորդակցության միջոցների կառուցման եւ դրանց աջակցելու համար։ Միաժամանակ ընդգծում, որ դրանք պետք է լիարժեքորեն հարգեն երկու երկրների ինքնիշխանությունը։ Առաջարկվում է նաեւ տեխնիկական աջակցություն նպաստելու, որ հավելյալ տեսանելի քայլեր կատարվեն տեղում լարվածությունը թույլատրելու ուղղությամբ՝ սահմանի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացի համատեքստում։ Բրյուսելը հաստատակամ է նպաստել նաեւ մշակութային ու կրոնական ժառանգության պաշտպանությանը, աջակցելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի գնահատողական առաքելության տեղակայմանը Հայաստանում եւ Ադրբեջանում, Ազատությանն ասել է եվրոպացի դիվանագետը։ Իդեպ, հաղորդելով զրույցի մասին, Բաքուն եւս նշել էր, որ կողմերը քննարկել են ՄԱԿ-ի գիտական ու մշակութային գազམ་ակերպության ներգրավման հարցը։ Ավելին, ըստ Ադրբեջանի նախագահական նստավայրի, կողմերը համաձայնել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելություն ուղարկել Հայաստան եւ Ադրբեջան։ Ալիևի աշխատակազմը նշել էր, թե քննարկվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցը, սահմանի դեմարկացիան եւ դելիմիտացիան, ինչպես նաեւ խաղաղ համաձայնագրի ստորագրումը։ Նախագահ Ալիևը Ադրբեջանի դիրքորոշումն է հայտնել այս հարցերի վերաբերյալ, ասված է հաղորդագրության մեջ առանց հավելյալ մանրամասների։ Հայաստանի վարչապետի գրասենյակը այս թեմաները թվարկելուց բացի նշել էր, թե վարչապետ Փաշինյանը ընդգծել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության երկարաժամկետ կարգավորման եւ խաղաղության համաձայնագրի կնքման անհրաժեշտությունը ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ գաղության ներքո։ Ադրբեջանական կողմի պաշտոնական հաղորդագրության մեջ, սակայն, այս հարցին որևէ անդրադարձ չկա։ Ալիևն ու Փաշինյանը վերջին անգամ դեմ-առ-դեմ բանակցություններ անցկացրել էին դեկտեմբերին Բրյուսելում, կրկին Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն առայժմ հրաժարվում է մեկնաբանել, արդյոք կազմակերպությունը շարունակելու է աշխատանքն Արցախում, միայն շեշտելով, որ Ստեփանակերտի գրասենյակն այս պահին ամբողջ ծավալով աշխատում է, շարունակելով աջակցել հակամարտությունից տուժած բնակիչներին։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ասել էր, որ Բաքուն Լեռնային Ղարաբաղում փորձում է խոչընդոտել Կարմիր խաչի աշխատանքները, ըստ էության սահմանափակվում է կազմակերպության մուտքն ու ելքը Արցախ։ Նույն օրը պաշտոնական Բաքուն էլ փաստացի չէր հերքել Երևանի այս հայտարարությունը։ Մեր երկրի ինքնիշխան հողերում ցանկացած միջազգային կազմակերպության գործունեությունը միջազգային կազմակերպության եւ Ադրբեջանի երկկողմ հարցն է, հակադարձել էր Ադրբեջանի արտաքին գերատեսչությունը։ Մենք տեսնելով մարդկանց կարիքները,
տեսնելով այս վերջին շրջանում ավելացած բարիքները, կարևորում ենք մարդասիրական աշխատանքի դերը եւ այս աշխատանքի մեջ նաեւ մեր ներկայությունը ել ավելի արդյական է եւ բնականաբար ցանկացած խոչընդոտ, որը կարող է ստեղծվել, միայն ցավալի է, սակայն այս պայմանությամբ իհարկե այն ինչ որ քննարկվում է քաղաքական դաշտում, մենք որպես մարդասիրական կազմակերպություն ձեռք ենք մնում մեկնաբանել։ Մարդասիրական գործունեությունը առհասարակ իրավիճակում ինքը ղեկավարվում է միջազգային մարդասիրական իրավունքով, ես այստեղ հարկ է նշել, որ սա ոչ միայն բարիկանքի դրսևորումն է կողմերի կողմից միջազգային մեր նման կազմակերպության աշխատանքի առումով, այլ միջազգային մարդասիրական իրավունքի պահանջն է, որպեսզի հակամարտող կողմերը անեն ամեն հնարավորը, որպեսզի հնարավորություն լինի մարդկանց դրամադրել մարդասիրական աջակցություն։ Դաշնակցությունը 131 ամյակն է նշում, հավաքին նաև Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Արթուր Վանեցյանը, Գագիկ Ծառուկյանն են մասնակցել։ Խորհրդանում հույդան ներկայացված է Քոչարյանի դաշինքում կուսակցության տարեդարձի միջոցառման ելույթներում իշխանապողության թեման է կարմիր թելով անցել։ Այսօրակարգով դաշնակցությունը փողոցային պայքար սկսեց պատերազմից հետո։ Ստեղծված իրավիճակից ելքը Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում համազգային դիմադրության ձևավորումն է։ Դիմադրություն, որը պետք է համայնքան միասնականության բիժեսնի Հայաստանի թրքացման և Արցախի հայաթափության գործի դրած ծրագիրը։ Դիմադրություն, որ պետք է ուղված լինի մեր ճշտամիներին և նրանց սպասարկող ուժերին։ Դիմադրություն մեր պետականությունը կազմակերպող ուժերին։ Դիմադրություն մեր հայրենիքը հերթական անգամ պարտության և աղետի տանող օրակարգերին, դիմադրություն, որը ամբողջ աշխարհին ցույց կտա, որ հայ ժողովուրդը ծնկի չի եկել, պատերազմի արդյունքները դատավճիռ չեն, հայ ժողովուրդը իր հայրենիքում ապրելու, զարգանալու և իր ինքնությունը պահելու կամք և վճռականություն ունի։ Հայաստանի, Արցախի, Սփյուռքի բոլոր պատասխանատու քաղաքական ուժերը, գիտական, մշակութային, հոգևոր համայնքը, պահանջատեր երիտասարդությունը պարտավոր են հայոց պետականության անկումը կասեցնելու, հայ ժողովրդի արժանապատվությունը վերականգնելու մանդատով ոտքի կանգնել, դուրս գալ փողոց և պայքարել։ Պարտության և պատերազմի խորհրդանիշ վարչախումբը հեռացվելու է, Սյունիքը չի զիջվելու, Հայաստանը չի թուրքացվելու, Արցախը վերականգնվելու է։ Վանաձորում հետընտրական ճգնաժամը խորանում է, քվեարկությունից 2 ամիս սանց ավականին դեռ քաղաքապետ չի ընտրել, մի քանի ձայնով ավականի չանցած Լուսավոր Հայաստանը դատարան է դիմել, իսկ քաղաքապետի ամենահավանական թեկնածու նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը ընտրություններից հետո կալանավորվել է։ Քնչական կոմիտեն հաղորդում է, թե նոր ապացույցներ է ձեռք բերել Վանաձորի նախկին համայնքապետին առաջադրված մեղադրանքի առնչությամբ։ Իրավապահ կառույցը դիմել է դատարան դեկտեմբերի 15-ից անազատության մեջ գտնվող Մամիկոն Ասլյանի կալանքը ևս 2 ամսով երկարացնելու պահանջով։ Նախկին քաղաքապետը մեղադրվում է իր պաշտոնավարման տարիներին լիազորությունները չարաշահելու, դիտավորության պաշտոնեական կեղծիք կատարելու համար։ Լրացված մեղադրանքում քննիչները նշել են, որ Մամիկոն Ասլյան անցած 5 տարիներին մի շարք հողատարածքների դեպքում համայնքի գլխավոր հատակագծում փոփոխություն է արել և ընդհանուր օգտագործման հասարակական կանաչ տարածք հանդիսացող սեփականաշնորհման ոչ ենթակա հողերը դարձրել հասարակական կառուցապատման տարածքներ, որի դեպքում թույլատրվել է դրանց աճուրդ վաճառքը։ Նախնական մեղադրանքում ևս հող հատկացումներին առնչվող ենթադրյալ ապօրինություններ էին նշված։ Ուշագրավ է, որ լրացված մեղադրանքում նշված է նաև Վանաձորի գլխավոր ճարտարապետի մասին, որը պաշտոնավարում է մինչև այսօր։ Քնչականի հաղորդագրության մեջ ասվում է, որ Ասլանյանը հենց նրա կազմած կեղծ տեղեկանքն է ստորագրել այն մասին, թե իբր հիշալ հողամասերն ընդգրկված չեն օրենքով նախատեսված սահմանափակումների ցանկում։ Դրա հիման վրա հողատարածքները դարձել են բնակելի հասարակական կառուցապատման թույլտվությամբ, որի դեպքում արդեն համայնքի ղեկավարը հնարավորություն է ստացել դրանք աճուրդի, որոշ դեպքերում նաև ուղղակի վաճառքի ձևով օտարել իր կողմից նախընտրելի անձանց, պնդում են իր
իրավապահները։ Մամիկոն Ասլանյանի օրոք գլխավոր ճարտարապետի պաշտոնն զբաղեցրած եւ մինչ օրս պաշտոնավարող Սուրեն Աբովյանն ազատությանն ասաց, նախաքննության շրջանակներում իրեն եւս հարցակննել են, բայց հրաժարվեց մանրամասներ հայտնել։ Քնչական մարմնի վարույթում է գնում քննություն, հետագա նաեւ այլ իրավական պրոցեսներ կլինեն հավանաբար դատարան եւ այլը։ Այլ մանրամասներ չեմ կարող ունենալ։ Լավ, ձեզ համար այս ամեն ինչը անակնկալ է եղել։ Դե բնականաբար, ինչ փաստաթուղթեր որ կազմվում է, ստուգվում է, ու կազմվում է օրենքին համապատասխան։ Հիմա եթե ինչ որ ստուգող մարմիններ գտնում են որ խնդիր կա, դա արդեն իրավական գործընթաց է սկսում ստուգելու համար, ես կամ այլ պաշտոնյա սխալվել է, թե չէ։ Նախկին համայնքապետ Մամիկոն Ասլանյանը կալանավորվել է դեկտեմբերի 5-ի տեղական ընտրություններից հետո, երբ նորընտրի իրավականին պետք է նիստ գումարեր ու համայնքապետ ընտրեր։ Մամիկոն Ասլանյանի գլխավորած դաշինքը ամենաշատ թվով ձայներն էր ստացել ու հավանական էր, որ հենց նա էլ համայնքի ղեկավար կդառնար։ Ասլանյանի կողմնակիցները պնդում են, թե նրա կալանքը կապված էր ընտրությունների հետ և որ իշխանությունները ամեն ինչ անում են նրա համայնքի ղեկավար դառնալ կանխելու համար։ Այժմ էլ ըստ նրա փաստաբան Արտակ Ոսկանյանի մեղադրանք լրացվել է նախկին համայնքապետի կալանքի ժամկետը երկարաձգելու համար։ Փորձում են նման ֆոնդ ստեղծել, որ տեսեք, այս ընթացքում մենք պարզել ենք, որ մի քանի դրվակ եւս առերևույթ հանցավոր արարքներ կան կատարված։ Փաստաբանի պնդմամբ քննիչներն իրավունք չունեն կասկածի տակ առնելու տեղական ինքնակառավարման մարմինների կայացրած որոշումների օրինականությունը, դա կարող է գնահատվել բացառապես դատական կարգով, սա ժամանակական դատարանի որոշումն է, ասում է Արտակ Ոսկանյանը։ Քրչական մարմինը դատում է, որ համայնքի ղեկավարը ընդունել է անօրինական որոշում, քնչական մարմինը տվյալ դեպքում յուրացրել է Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի ձեռնարկությունները, այսինքն քնչական մարմինն ինքն է որոշում վարչական ակտը իրավաչափ է թե ոչ։ Երկու օր առաջ Լոռու մարզպետ Արամ Խաչատրյանը հրավիրած մամուլի ասուլիսում պնդել էր, թե բացի արդեն իսկ հրապարակվածից կան այլ բազմաթիվ փաստեր Մամիկոն Ասլանյանի պաշտոնավարման տարիներին կատարված անօրինականությունների մասին։ Նա դեռ անցած տարվա սեպտեմբերին մարզպետարանում ստեղծված հատուկ վերահսկողական հանձնաժողովի կողմից հայտնաբերած անօրինականությունները խայտառակություն էր որակել։ Այո, մենք պետք է թույլ չտանք, որ այդ մարդիկ այդ ապօրինությունները, չարաշալումները շարունակեն։ Եվ ասեմ ավելին, արածի համար էլ պետք է պատասխան տան։ Ստոսա այսպես ոնց որ ժողովրդական լեզու ակաժներին օղանեն։ Դեռ հայտնի չէ, թե երբ դատարանը կքննարկի նախկին համայնքապետի կալանքը երկարաձգելու մասին քնչական կոմիտեի դիմումը։ Կորոնավիրուսն այսօր 6 կյանք է խլել, ընդհանուր արդեն վարակից մահացել է 8081 մարդ, հաստատվել է 4032 նոր դեպք, թեստերի 46%-ը, այժմ բուժվում է շուրջ 30,000 վարակակիր։ Արտաքին գործերի նախարարությունը հայտարարում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի այց Թուրքիա և մասնակցություն Անտալիայի դիվանագիտական համաժողովին չի քննարկվում, պաշտոնական Երևանն արձագանքել է թուրքական հաբերպարբերականի նախորդի հրապարակմանը, որը վկայակոչել էր Թուրքիայի փոխնախագահին, թե Հայաստանի ղեկավարն այցելելու է Թուրքիա։ Օրվա այլ լուրեր տեսաշարով։ Ուկրաինայի ճգնաժամի շուրջ լարվածության աճի կապակցությամբ ՆԱՏՕ-ի դիրքերը արևելյան Եվրոպայում հզորացնելու նպատակով 5 մայր ցամաք մեկնող ամերիկյան առաջին ստորաբաժանումները արդեն հասել են Գերմանիա։ Այդ լուրը հաստատել է Եվրոպայում Միացյալ Նահանգների զորամիավորումների հրամանատարության խոսնակը։ 18-րդ դեսանտային կորպուսի զինծառայողները ժամանել են Վիզբադեն, ասվում է հաղորդագրությունում։ Դա Եվրոպա ժամանող 2000 զինծառայողների առաջին խումբն է, այն գտնվելու է Գերմանիայում, որտեղից պետք է աջակցի Լեհաստանում տեղակայված 1700 դեսանտայիններին։ Փետրվարի 2-ին Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հրամայել է մոտ 3000 զինծառայող գործուղել Եվրոպա, Կարոլինայի նահանգում գտնվող 82-րդ դեսանտային դիվիզիայից մոտ 1000 զինծառայող կուղարկվի Ռումինիա և մոտ 1700-ը Լեհաստան, բացի այդ 300 զինծառայող կուղարկվի Գերմանիա։
Չինաստանի նախագահ Սի Ցինպինը Պեկինում հանդիպումներ է անցկացրել ձմեռային օլիմպիադայի բացմանը մասնակցելու համար ժամանած օտարերկրացի մի շարք պետական գործիչների հետ։ Ուրբաթորը նա հանդիպել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Չինաստանի եւ Ռուսաստանի պատվիրակությունները մի շարք պայմանագրեր են կնքել։ Այսօր Պեկինում ժողովրդական հավաքների մեծ սրահում, որտեղ աշխատում է Չինաստանի խորհրդարանը, տեղի է ունեցել չինական ամանորին նվիրված տոնական միջոցառում, որին մասնակցել են արտասահմանյան պատվիրակությունները։ Սի Ցինպինը հավաքի ընթացքում հանդիպել է Սերբիայի, Եգիպտոսի, Ղազախստանի և Թուրքմենստանի ղեկավարների հետ։ Այդ բանկետը առաջին հանրային մեծ միջոցառումն է, որին Չինաստանի ղեկավարը մասնակցում է 2019 թվականին կորոնավիրուսի համավարակի բռնկումից ի վեր։ Արձագանքելով նախկին հանրապետական նախագահ Դոնալդ Թրամփի այն մեկնաբանությանը, թե Փենսը կարող էր տապալել Բայդենի ընտրությունը, նախկին փոխնախագահ Մայք Փենսը երեք խստորեն քննադատել է իր երբեմնի վերադասին եւ ասել, թե Թրամփը սխալվում է, եթե մտածում է, որ փոխնախագահը կարող էր ընդունել ընտրությունները գողանալու մասին Թրամփի կեղծ պնդումները եւ փորձեր դիմել ընտրությունների արդյունքը վերանայելու գործողության։ I had no right to overturn the election. Նախագահ Թրամփը սխալվում է, ես չունեի ընտրությունների արդյունքը փոխելու իրավունք, ասել է Փենսը։ Այդ հայտարարությամբ նախկին հանրապետական փոխնախագահը հանդես է եկել ֆեդերալիստների ընկերություն պահպանողական կազմակերպության հավաքի ընթացքում։ Նախագահությունը պատկանում է Ամերիկայի ժողովրդին եւ միայն Ամերիկայի ժողովրդին եւ անկեղծ ասած չկա էությամբ առավել հակաամերիկյան առաջարկ, քան գաղափար, թե մի անձ կարող է ընտրել Ամերիկայի նախագահին։ 2021 թվականի հունվարի 6-ին Թրամփի աջակիցների ամբոխը հարձակվել է Կապիտոլիումի վրա, փորձելով խափանել Կոնգրեսի կողմից ընտրությունների արդյունքների պաշտոնական վավերացումը։ Փենսը նախագահել է այդ նիստը եւ մնացած օրենսդիրների հետ անվտանգության ուժերի ուղեկցությամբ լքել է շենքը։ Բոլիվիայում հորդարատ անձրևներին հաջորդած հեղեղումների եւ սողանքի հետևանքով մոտ 62,000 ընտանիքներ դարձել են անօթևան։ Մայրաքաղաք Լապասում առավելապես տուժել է Լոս Ռոզալես թաղամասը, որտեղ մի շարք տներ ամբողջությամբ ավերվել են։ 3.5 օր անձրև էր, ջուրը բարձրացավ, ջուրը դարձավ իսկական գետ, ավերեց տները, անքուն գիշերներ են անցկացնում, ասել է տեղացի բնակիչ Խուանա Ուանկան։ Երկրի հարավում նույնպես կան ավերածություններ, զոհեր եւ անհետ կորածներ, սակայն հստակ թիվը հայտնի չէ։ Լրատվական հաջորդ թողարկումը ժամը 20-ին է, ազատության թողարկումներին հետևեք կաբելային հեռուստաալիքներով եւ առցանց հարթակներում։